Բարելույս, բարելույս շատ սիրելի իմ հետևորդներ, ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ հայրենակիցներին, հուսով եմ բոլորդ լավ եք։ Որպես նախաբան, ինչպես միշտ, ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլորիդ, բոլորիդ անխտիր ձեր աջակցության համար, գրանցվելու համար, շնորհակալ եմ, ողջունում եմ ալիքին նոր գրանցված բոլոր մեր ընկերներին, բավականին մեծ քանակով մեր հայրենակիցներ միացել են ալիքին, ինչի համար ես խորապես շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի համար, կոմենտների, մեծ, մեծ ուղղակի ահռելի մեծ օգնություն եք ինձ ցուցաբերում։ Դե բոլոր մյուս մեր այն ընկերներին, ովքեր այս պահին դիտում են իմ վիդեոն ու դեռ գրանցված չեն ալիքին, խնդրած կլինեմ գրանցվել ալիքին, դնել ձեր լայքերը, եթե հավանում եք իմ վիդեոները, ինչպես նշեցի, դա ինձ ահռելի մեծ օգնություն է և օգնում է, որպեսզի ավելի հաճախ վիդեոներ տեղադրեմ։ Այսօր հինգշաբթի է, ինչպես տեսնում եք, այսօր էլ կրկին անպամած է, խնդրեմ, տեսախցիկը պտտեմ այս կողմ, որ տեսանելի լինի։ Սպասվում է անձրև այսօր, ու հնարավոր է, որ գործը լավ լինի, քանի որ անձրևային օրերին, ամենայն դեպս հույս ունենք, որ անձրևային օրերին լավ լինի, ամեն անգամ չի, որ լավ է լինում, բայց հուսանք, որ այսօր լավ կլինի։ Դե ինչ, ժողովուրդ ջան, առանց երկարացնելու, սկսենք այսօրվա մեր օրը, տեսնենք այսօր ինչ անակնկալներ ա պատրաստել մեր համար Lyft-ը, որտեւ մենք նախորդ իմ վիդեոներից հիշում եք, որ Uber չունեմ, հենց որ Lyft-ի հույսին եմ։ Գնացինք։ Սովորում ես, այդքան էսի ժամանակ դու որ սովորում ես, ինչ ես բացատրել, տարիները դնում են։ Ապա։ Մինչև հիմա continuing education license renewal դասեր վերցրած, թեստեր հանձնած։ Պետք ա միշտ մտածել, որ ավելի վատ սցենարիո կա։ Այո։ Պետք ա ասել, որ շնորհակալ եմ, առողջ ունենք, աշխատանք ունենանք, այդ այլն։ Չէ, միշտ իհարկե, նես չի որ բանը, բայց հաստատ ավելի վատ տարբերակներ կա, որ հաստատ չենք ուզենա, էլի ինտեղ հայտնվել։ Այո։ Քշելով իջա մինչև, ուրեմն, North Hollywood, այնտեղից ահագին սպասելուց հետո մի հատ կարճ պատվեր արեցի, եկա Բրբանկ։ Հիմա այս պահին գտնվում եմ Բրբանկում։ Չգիտեմ մինչև ժամը 1-ը ինչ կանեմ, բայց այդ ժամին գնալու եմ արդեն երեխեքին վերցնելու դպրոցից, այնպես որ եթե մինչև այդ ինչ-որ բան չեղավ, արդեն կհանդիպենք օրվա երկրորդ կեսին։ Քանի դեռ կանգնած ենք, սպասում ենք պատվերի, համարեցի շատ կարևոր մի ինֆորմացիա, որ ձեր հետ կուզենայի կիսվել։ Ուրեմն մեր լավ ընկերները Nation Star Auto-ից, որը գտնվում է 6829 Lankershim Boulevard, North Hollywood, ուրեմն առաջարկում են շատ հարմար պայմաններ, հատկապես բոլոր մեր այն ընկերներին, ովքեր փորձում են գնել commercial մեքենաներ, շատ լավ ձևով տղաներ այդ ամեն ինչը կազմակերպում են, շատ պրոֆեսիոնալ ձևով, ահագին հաճախորդներ շատ գոհ են մնացել իրենց ծառայություններից, եւ ոչ միայն commercial-ը, նաեւ եթե ցանկանում եք մեքենա lease անել, finance անել, ունեն բոլոր տարբերակները, պրոֆեսիոնալ ձևի նորից եմ կրկնում, սպասարկումը ուրեմն կատարում են, իրականացնում են, այնպես որ ցանկության դեպքում ես կդնեմ ստեղ տվյալները, կապնվեք, տղերքը Nation Star Auto-ից մեծ սիրով ձեզ կօգնեն ու համոզված եմ շատ հարմար տարբերակներ ձեզ կառաջարկեն։ Ինչու եմ կիսվում այս ինֆորմացիան, որովհետև շատ-շատ կան տեղեր, անուններ չտամ, որտեղ առաջարկում են շատ լավ պայմաններ, բայց վերջնարդյունքում դու քեզ մի տեսակ խաբված ես զգում, ինչը որ չկա տղաների մոտ, համենայն դեպս շատ իրենց հաճախորդների, ուրեմն, պնդման համաձայն նման բան իրենց մոտ չկա, տղաները լրիվ իրականությունը ինչ կա ձեզ ներկայացնում են, առաջարկում են տարբերակները, որոնք որ շատ հարմար են, այնպես որ կապնվեք տղաների հետ ու համոզված եմ իրանք ձեզ կօգնեն ձեզ համար շատ հարմար տարբերակով։ Մյուս կարևոր ինֆորմացիան, որը ես ձեր հետ նախկինում էլ եմ կիսվել ու հիմա էլ եմ ուզում կիսվել, վերաբերվում է մեր առողջությանը, ուրեմն fitness trainer, Big Man Fitness Trainer, ես այդտեղ կդնեմ Instagram-յան էջը իմ շատ լավ ընկեր Անրին, որը որ առաջարկում է շատ մատչելի տարբերակ, ուրեմն նա դառնում է ձեր անձնական ուրեմն մարզիչը եւ դրա հետ մեկտեղ նա հատուկ ձեր համար գրում է ուրեմն diet։ Ինչն է տարբերությունը։ Կան diet-ներ, որը որ բոլորին ուղղակի ստանդարտ առաջարկում է diet-ը, տարբերությունը մնացածի ու Անրիի, նա ուրեմն սկզբում դուք հանձնում եք արյան տեստ ու ձեր արյան տեստի հիման վրա Անրին գրում է ձեզ ուրեմն diet, որը որ հենց ձեր համար է, այլ ոչ թե ասենք ուրիշ ստանդարտ diet-ների նման։ Համենայն դեպս ես իմ շատ հարազատ մարդու վրա ուրեմն տեսել եմ ու մինչև հիմա տեսնում եմ արդյունքը ահռելի մեծ է շատ կարճ ժամանակում։ Այնց որ նորից ինֆորմացիան կդնեմ, էջի ներքևում նույնպես կդնեմ մեկնաբանությունների հատվածում, ցանկության դեպքում կապնվեք, գիտեմ մեր ընկերներից, հետևորդներից կան տղաներ, գիտեմ այս պահին Հրանտին, անձամբ ծանոթ չեմ, բայց գիտեմ, որ Հրանտը արդեն այցելում է ու համոզված եմ շատ գոհ է արդեն։ Այնց որ կապնվեք իմիջիայլոց նշելով Uberology, ուրեմն սենց ասած պրոմո կոդը դուք կստանաք Անրիի կողմից 20% զեղչ։ Այս diet-ը եւ պարապմունքները ամեն ինչը մտնում է գումարի մեջ։ Խի հատկապես կարևոր նշեմ այս փաստը, որովհետեւ այդ diet-ը ինքը իրանով բավականին թանկարժեք ուրեմն ծառայություն է, եթե դուք dietologist առանձին վարձեք ու նա ձեր համար այդ diet-ը գրի, նույնն էլ Անրին, եթե միայն diet-ն է, դա էժան չի, բայց եթե կվերցնեք նաև պարապմունքը, ոնց որ ասած, կպարապեք, ինչը եւ ցանկալի է որ անեք diet-ի հետ միասին, ուրեմն diet-ը տրվում է լրիվ անվճար, մտնում է պարապմունքի գումարի մեջ, այնց որ կապնվեք ու վստահեցնում եմ չեք փոշմանի։ Դե ինչ, սկսում ենք մեր օրվա երկրորդ կեսը ու ես Գլենդելից, մի խոսքով Գլենդելից XXL պատվերով, ճիշտն ասած XXL տեսա, վախեցա, մի պահ մտածեցի, սա լիքը վեշ եւ այլն, որտեվ պատվերն էլ կարճ պատվեր էր, բայց մի խոսք եկա մի աղջիկ էր ընդամենը, տեսակ, եկա Գլենդել, ուրեմն La Crescenta-ից։ Հիմա սպասենք, տեսնենք այսօր երեկոն մեզ ինչ անակնկալներ է մատուցում, որովհետև օրվա առաջին կեսը ուղղակի ահավոր էր։ Հենց որ գնացինք։ Hey, how you doing? Hi, how are you? Good, how are you? Good. Did you get that installed or was it part No, of the car? It comes with the car. Oh, wow. It's huge, man. Yeah. It's like a TV. Yeah. What year is this? 23. Oh, okay. Wow. I'm sorry, is it here or? Yeah, it's this one. Yeah, I wasn't sure. Okay. Thank you. Yeah, sure. Have a good night. You too. Thank you. Կարճ պատվերը մեծ դժվարությամբ ավարտեցի, որովհետև խցանումները բավականին ծանր է։ Եկել եմ Silver Lake, ընդամենը 3 մայլ էր, տենց որ ասեմ հեռու տարածություն եմ եկել, չէ, բայց երկար եկա, որտեղ ասում եմ ծանր խցանումներ էր, դե հույս ունեմ գոնե այդ մարդաշատությունն ու խցանումները դրական ազդեցություն կունենա գործի վրա, շարժ կլինի մի քիչ, չգիտեմ։ Տեսնենք ոնց կլինի։ Տեսեք, սպասենք ստեղ Silver Lake-ում մի քիչ, տեսնենք հաջորդ պատվերը ինչ ա մեր։ Երկար սպասելուց հետո հաջորդ կարճ պատվերը հիմա եկել եմ, որ վերցնեմ, ահագին երկար եմ սպասել։ Ժամը արդեն 9-ն է երեկոյան։ Ես դեռ նոր հիմա պետքա երևի այս պատվերի հետ միասին դառնա 100 դոլար։ Չգիտեմ, տեսնենք հետո ինչ ա մեզ սպասվում։ Hey. You have an extra lightning charger? Put it on the thing. Put it on the table. The kitchen. Thank you. No, man. Yes, I do. I have a whole child. That sucks. I bet. You're so okay. Give me your phone. I need to make a call. Once I give you my phone. The other phone. See that McLaren, bro? Not McLaren. You see that Aston Martin? Yeah. Cheap. That's what I thought. I mean, when I say cheap, don't get me wrong. It's an Aston Martin, right? Yeah. It's less than 20K. Really? Yep. The cheapest McLaren. The cheapest Aston Martin. Thank you. It's still nice. Still got a Գրով, եկան գրով Հոլիվուդից։ Ուրա, այսօր սենց չգիտեմ, ես ճիշտն ասած չգիտեմ, այս վիդեոն կտեղադրեմ թե չեմ տեղադրի, բայց այսօրվա օրը մի տեսակ ընդհանրապես չուզելով եմ աշխատում, թե եղանակն ա, թե ինչն ա, չգիտեմ, սենց ամեն ինչը մի տեսակ վրես ազդում ա այսօր։ Լավ, լավ, հիմա գրովից դուրս եկա, բարձրանանք ստեղ վերև West Hollywood-ի կողմ։ Ասենք հաջորդն ինչ ա, ում ենք գցում ավտոյի տակ հաջորդը։ Ժողովուրդ ջան, ուրեմն ժամը 10:30 է, ես անկեղծ էլ ուղղակի այսօր չգիտեմ ինչ ա իմ հետ կատարվում, սենց ուղղակի ի վիճակի չեմ այսօր աշխատելու։ Այսօր ուղղակի որոշեցի գնամ տուն, որովհետև ինչ-որ սենց տարօրինակ բան ա անընդհատ հետս կատարվում, սենց երկու հոգի ավտոյի տակ էին ընկնում, երկու հոգի ավտոյով համարյա խփում են։ Ես էլ տրամադրություն չունեմ, որ մի խոսքով չերկարացնեմ շատ, այսօր որոշեցի տուն գնամ։ Համարյա բան չեմ աշխատել, դրա համար չեմ էլ դրան անդրադառնում։ Ինձ կներեք, այսօր էլ սենց ստացվեց, սենց օրեր էլ եմ ունենում։ Միշտ ես ասում եմ, ես ձեզ ցույց եմ տալիս իմ առօրյան, ու սենց օրեր էլ եմ ունենում, ինչ արած, հուսանք սենց օր էլ չի կրկնվի, բայց դե այս գործ չլինելը, այս Uber-ի այս խառը վիճակները եւ այլն եւ այլն մի քիչ արդեն մարդու ոնց որ ստրեսի մեջ է դնում։ Կարծում եմ հասկանալի է այդ ամեն ինչը, բայց կաշխատեմ էլ ոնց որ ասած սենց վատ տրամադրություն ձեզ չփոխանցեմ։ Խոսքով լավ մնացեք, ապրեք, որ վիդեոյի հետ եք, ժողովուրդ ջան։ Մինչև մեր շուտափույթ հանդիպում, բարի գիշեր բոլորին։